Համերգը սկսվում է էստոնացիներին հատուկ հումորով և յուրօրինակությամբ։ Էստոնացիների պատրաստած երաժշտական ծրագիրն առաջին հայացքից խայտաբղետ է թվում։ Առաջին մասն անվանվել է անցնելով ժամանակների մշակույթների միջով, իսկ երկրորդը Ռախմանինովից մինչև Պյացոլլա։ Երաժիշտների խոսքով պատճառն այն է, որ ցանկացել են մեկ համերգի ընթացքում տեղավորել իրենց սիրելի բոլոր համարները։ Հրաշալի նախաձեռնություն է, պետք է ավելի շատ փոխանակվենք մեր մշակույթներով, քանի որ արդեն գրեթե ոչինչ չգիտենք ձեր մասին, դուք էլ մեր մասին։ Լավ կլիներ, որ նորից ճանաչեինք միմյանց, նորից գտնեինք միմյանց։ Հորտուս Մուզիկուս էստոնական անսամբլն այս տարի տոնում է իր 40-րդ տարեդարձը։ Խումբը ստեղծվել է 1972 թվականին երանդուն երաժիշտ Անդրես Մուստոնենի ղեկավարությամբ։ Իր երկարատև պատմության ընթացքում Հորտուս Մուզիկուսը ճամփորդել է Եվրոպայի ողջ երաժշտական պատմությամբ, գրիգորյան երգեցողությունից մինչև բարոկո և ժամանակակից երաժշտություն։ Անսամբլի երաժիշտները համոզված են, որ իրենց խարիզմատիկ առաջնորդ և դիրիժոր Անդրես Մուստոնենի անհանգիստ բնույթը և անսպառ էներգիան են Եվրոպայի մեծ նվագախմբերի հետ հաջող համագործակցության գրավականը։ Մենք Հայաստանում շատ ենք եղել, դեռևս 1975 թվականից։ Շատ ծրագրեր ենք ներկայացրել հայանդիսատեսին։ Այս անգամ գալա համերգ է, և մենք կնվագենք Ռենեսանսի և բարոկոյի ժամանակաշրջանների երաժշտություն։ Այս ծրագիրը դեռ Երևանում չէինք ներկայացրել։ Անսամբլին միացավ նաև էստոնացի երգիչ, գիթարահար, կոմպոզիտոր և դերասան Տինիս Միագին։ Նա Էստոնիայի ռոք երաժշտության վերջին 40 տարիների ազդեցի կանոններից է։ 1970-ից 80-ականներին Միագին մեծ ժողովրդականություն է վայելում ոչ միայն Էստոնիայում, այլև ողջ խորհրդային միությունում։ Երաժիշտը երբեք չէր մտածել, որ կարող է հնագույն երաժշտության անսամբլի հետ ելույթ ունենալ, բայց որոշեց դիմել ռիսկի և առաջին անգամ Հայաստանում մի քանի երգ կատարեց Հորտուս Մուզիկուսի հետ միասին։ Это юг и север. Հարավ ու հյուսիս, որոնց կապում է քրիստոնեությունը։ Մեր մշակույթները մոտ են իրար իրենց հարմոնիայով։ Ուղղակի էմոցիաներն են տարբեր։ Մերը հյուսիսային է, ձերը հարավային, բայց երբ այս երկուսը հանդիպում են, գեղեցիկ է ստացվում։ Երաժիշտները ոգևորված են, իրենց խոսքով սա միայն իրադարձություն չէ, այլ հրաշք, որն այս անգամ տեղի է ունենում ոչ թե պետական, այլ քաղաքացիական նախաձեռնությամբ։ Էստոնացի Մերիս Կրովիցն է հանդիպումը նախաձեռնել, և էստոնացիների ու հայերի երկար սպասված հանդիպումն իրականություն դարձրել։ Մարինե Քոչարյան, Արտուր Մանուչարյան, Զայնագիր։